Հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, հարցս ընդարձակ եմ մի քիչ ձևակերպելու, որտեղ այն վերաբերում է ոչ միայն այստեղ մեզ նստածներին, այլ կարծում եմ լայն հասարակությանը, որոնք հետևում են մեր աշխատանքներին. Խոսքը վերաբերում է Լապշինին, Ադրբեջան արտահասնելու. Այսօր առավոտյան գրեթե մեկ նիստ նվիրվեց այդ արտառոց դեպքին, եւ բնական էր այն ընդվզումը, այն արժանապատվության խոսքերը, այն կտրուկ առաջարկությունները, որոնք պետք են չէին, որոնց ես կողմը։ Բայց կարծում եմ, այն հիմնական մոտեցումը, որ դրանով փորձում է Ադրբեջանը վախացնել բոլոր նրանց, ովքեր պետք է գան Լեռնային Ղարաբաղ, դա թերևս այնքան էլ այսպես առաջնային չի, որովհետև ավելին նենք ծրագիր կա այստեղ, խոսքը վերաբերում է նախ, որ ինքը մեկ անգամ ևս ցույց տա, որ ՀԱՊԿ-ում և ԵԱՏՄ-ում ունի ավելի շատ դաշնակիցներ, քան Հայաստանն է, վարկաբեկի այդ կառույցները, իսկ եթե ՀԱՊԿ-ը և ԵԱՏՄ-ն չարձականքեն, արժանի է, որ վարկաբեկվեն, և երկրորդը, նկատի ունենալով մեր ոչ միանշանակ հարաբերությունները Բելարուսի հետ, խոսում է ցանկություն ունի ավելի սրել այդ հարաբերությունները, և ինչու ոչ գնալ նաև կտրուկ քայլեր, այսինքն կա հստակ սադրանք։ Բայց ես կարծում եմ, որ մենք լավագույնս կարող ենք օգտվել այս իրավիճակից, որովհետև այդ, այսպես միջնադայդան ձեռագրին մենք շատ քաղաքակիրթ պահված կարող ենք որդեգրել, վստահ եմ, որ ընդհակառակը, որ Արցախ այցելուների քանակը տարբեր մակարդակներում մշակութային գործիչներ, պետական քաղաքական գործիչներ շատ ավելի ավելանալու, եթե մենք իսկապես կարողանանք լավ աշխատել։ Եվ այս առումով լավագույն պատասխանը այս դեպքում պետք է լինի այն, որ մենք կարողանանք իսկապես կազմակերպել դա առավել ևս, որ կան արդեն արձագանքներ, որ ցանկություն ունեն Հայաստան գալու։ Հարցս հետևյալն է, հարգելի պարոն նախարար, վստահ եմ, որ քննարկել եք հարցը, ինչ միջոցառումներ, ինչ ծրագիր ունեք այս հարցին անպատասխան ու պատասխան տալու համար, և ինչ ձևաչափով եք պատրաստական եք քննարկել ազգային ժողովի պատգամավորների հետ մեկ ընդհանուր ծրագիրի ձևավորելու հարց։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը։ Հարգելի պատգամավորներ, հարգելի պարոն Հակոբյան, դուք հարց տվեցիք և փորձեցիք պատասխանել ինքներդ ձեր հարցին։ Այսօր առավոտյան արտգործնախարարությունը իր մամուլի խոսնակի միջոցով արձագանքել էր մի քանի օր առաջ ամփոփիչ մամուլասուլիսի ժամանակ ես որակել էի այս գործարքը որպես խայտառակություն և ասել, որ այդ խայտառակությունը վնաս կհասցնի հենց այս գործարքի մասնակիցներին և ոչ միայն վարկանիշի առումով իրենց։ Մի անգամ այն հասկանալի է մեր հասարակության վրդովմունքը, Հայաստանի, այլ երկրների, միջազգային կառույցների, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ և նաև հեղինակավոր լրատվամիջոցների արձագանքը համահունչ է դրան։ Իսկ այն քայլերի գործողությունների վերաբերյալ, որ այսօր բարձրաձայնվել էին և դուք էիք հարց դնում, թե ինչ պետք է անել, ինչ քայլերի պետք է դիմել և այլն, կասեմ հետևյալը։ Այո, ինչի է Ադրբեջանը այս գործողությունների գնում։ Դուք ասում եք, որ այնքան էլ նրա համար չէ, որպեսի Ղարաբաղ չգնան և այլն։ Երևի առաջի հերթին հենց դրա համար է, բոլորն է դա հասկանում են և բոլորի արձագանք հենց դրա մասին էր, չնայած բացատրությունները, թե ինչու պետք է արտահանձնեն Լապշինին, դրանով չէին պայմանավորված, այլ ձևակերպում ունեին։ Բայց այն տասնյակ երկրներից հարյուրավոր, հեղինակավոր, ականավոր դեմքերի, անգամ պետական այրերի արտգործնախարարների անունները պարունակող այդպես կոչված ադրբեջանական սև ցուցակը ինքնին խոսում է։ Արդյոք հոսքը կանգնեց դեպի Արցախ մարդկանց։ Իհարկե ոչ, ավելացավ և շարունակելու է աճել և բնականաբար այս ուղղությամբ գործողություններ արվել են, արվում են և պետք է արվեն, բայց չեմ կարծում, որ այդ գործողությունների մասին պետք է մենք հայտարարենք, թե ինչպես ենք անում, ինչ ենք անում և ինչ պետք է արենք։
Երկրորդը, միգուցե Ադրբեջանը նաև փորձում է, դուք միգուցե ճիշտ եք նշում, ներքաշելով այսպիսի գործարքների մեջ այլոց, այլ ուղություններով վնաս հասցնել, կամ վնասներ հասցնել. Հավասարակշռությունից դուրս եկած և պարզ է իրենց նյարդերը տեղի են տվել և փորձում է այլոց հավասարակշռությունից հանել, մենք պետք է չտրվենք դրան և Ադրբեջանի ջղացին ջուր չլցնենք, սա է։ Երրորդ խոսափող Ռուբիկ Հակոբյան։ Պարոն Դահրար, դուք նշեցիք, որ Ադրբեջանի նպատակը դա էր վախացնել, բայց միաժամանակ ձեր պատասխանում կար հետևյալը, որ ընդհակառակը կավելանան այցելուների թիվը, այսինքն ես էլ այն կարծիքն եմ ունում, որ ծրագիրը ավելի նենգ է, բայց մեկ ուրիշ բանի մասին եմ նաև ուզում ասել, որ ի վերջո մենք ունեցել ենք և ունենք այդ թերությունը, և նաև իմ դիվանագիտական աշխատանքային պրակտիկայից կասեմ, որ չենք կարողանում իսկապես մի քիչ ավելի կանոնակարգված ժողովրդական, պարլամենտական, գործադիր, հայկական լոբին կարողանանք այսպես մեկ ընդհանուր ծրագրով աշխատել։ Այսօր իսկապես դրա անհրաժեշտությունը կա, այսօր առավոտյան ես ասացի, կան ծրագրողներ, որոնք իրենք են ցանկություն այսօր հայտնել, որ գան Արցախ, եւ ոչ թե հատուկ Արցախի համար, այլ իսկապես որ խախտվելը մարդու իրավունքը, ազատ խոսքի իրավունքը, եւ ես վստահ եմ, որ մշակութային գործիչներ, շատ վստահ եմ, եւ շատ-շատ մարդիկ այսօր ցանկություն կունենան գալ։ Խնդիրը թե մենք ինչքանով կարող ենք դա կազմակերպել։ Ես վստահ եմ, որ լավագույնս կարող ենք օգտագործել, եւ սա այն դեպքն է, որ Ադրբեջանը իսկապես ինքը կփոշմանի, որ նման քայլը ձեռնարկել, կրկնում եմ, որովհետեւ չեմ կարծում, որ խելահաս մարդ առավելևս քաղաքակրթության հետ կապ ունեցող, որ կարող է ողջունել մի քայլ, որը ակասում է միջազգային այս արձով և ամընդհանուր հռչակագրերի մարդու իրավունքների և ազատ խոսքին։ Խնդիրն այն է, որ իմ հաստատ ամուսնուկն է, որ լավագույնս կարող ենք օգտվել սրանից, և ընդհակառակը ապացուցել, որ Ադրբեջանը ընդամենը միջնադարյան ձեռագրով ապրող պետություն է։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, իհարկե միանգամայն ձեզ հետ համաձայն եմ, արտգործնախարարը համաձայն եմ այն իմաստով, որ արտգործնախարարությունը միշտ պատրաստ է եղել է և լինելու է համագործակցել բոլոր նրանց հետ, որոնք այդպիսի համագործակցության պատրաստություն կհայտնեն, և արտգործնախարարությունում միգուցե դուք տեղյակ եք, և դուք նախապես եղել եք արտգործնախարարությունում, դիվանագիտական ուրեմն ծառայության մեջ եք եղել, և կարծում եմ, որ հիշում եք, որ արտգործնախարարությունը առնվազն 1-2 անգամ ամսական անցկացնում է off the record հանդիպումներ քաղաքագետների, վերլուծաբանների, և բազմաթիվ անգամ անցկացրել ենք նաև հանդիպումներ ոչ միայն բաց այսպես քննարկումներով, այլ նաև աշխատանքային հանդիպումներ պատգամավորների, տարբեր հանձնաժողովների անդամների հետ, և պատրաստ ենք դա շարունակել։ Արդյոք Ադրբեջանը կփոշմանի, չի փոշմանի, կհասկանա, չի հասկանա, մեկ բանը ակնհայտ է, որ առավել և առավել մեկուսացման մեջ է հայտնվում։ Վերջի օրինակներից էր Ադրբեջանի ղեկավարի Եվրոմիություն, Բրյուսել այցելությունը, և դուք լավ գիտեք, թե ինչ եղավ և ինչ արձագանքներ եղան և ինչպիսի հայտարարություններ այնտեղ հնչեցին։ Շնորհակալություն։